4 Range Rover Evoque մակնիշի ավտոմեքենաներ, ավելի քան 600 միլիոն։ Vivaro։ Բարև ձեզ, ես լրագրող Լիլիթ Ավագյանն եմ։ Այսօր ապրիլի 24-ն է Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցի օրը։ Ընտրված կարգախոսն է հիշում ենք եւ պահանջում։ Հիշելու եւ պահանջելու համար անհրաժեշտ է ճանաչել, իմանալ այն, ինչ տեղի ունեցավ 105 եւ ավելի տարիներ առաջ։ Ճանաչությունը թերևս սկսվում է ընտանիքներից, հետո արդեն առավել համակարգված պիտի ոչ տեղի ունենար հանրակրթական դպրոցներում դասագրքերի միջոցով։ Այսօրվա մեր քննարկման թեման այդպես էլ ընտրել ենք, ինչպես է ցեղասպանության թեման ներկայացված դասագրքերում եւ մեր բանախոսներին ներկայացնեմ մշակութային մարդաբան, հետազոտող կրթական քաղաքացիական նախաձեռնություն հասարակական կազմակերպության անդամ Լուսինե Խառատյան եւ Արտաշես Շահինյանի անվան ֆիզմա դպրոցի Հայոց պատմության ուսուցիչ Տաթև Սարդարյան, նախ շնորհակալ եմ հրավերին արձագանքելու համար։ Ցեղասպանությունը չափազանց զգայուն թեմա է հայերիս համար եւ կարեւոր է ինչ կոնցեպտով է ներկայացված դպրոցական դասագրքերում այդ իրողությունը որպես պատմական տեղեկություն, թե պետությունն ավելի գլոբալ եւ երկարատև խնդիր է ձեր։ Լուսինե, թերևս ձեզնից սկսենք, համեցեք։ Շնորհակալություն հնարավորության համար։ Ես կուզեի մի քանի ընդհանուր բնույթի դիտարկումներ անել։ Նախ մի քանի հետազոտություն արվել է դասագրքերում ցեղասպանության ներկայացման հետ կապված, բայց շատ ավելի լայն ընդգրկումով են այդ հետազոտությունների մեծ մասը, դիտարկում են ընդհանրապես ազգային տարբեր թեմաներ եւ այդ թվում ցեղասպանությունը։ Եվ այս հետազոտությունները հիմնականում ցույց են տալիս կամ հուշում են, որ ցեղասպանությունը ցեղասպանության ներկայացումը դասագրքերում պետք է դիտարկել շատ ավելի լայն համատեքստում, այսինքն թե ինչպիսին է ընդհանուր առմամբ այդ դասագրքերի կոնցեպտը եւ այդ կոնցեպտում ինչպես է ներկայացվում ցեղասպանությունը։ Եվ ընդհանուր առմամբ այն հետազոտությունները, որոնց ես ծանոթ եմ, ցույց են տալիս, որ դասագրքերի լայն կոնցեպտը հայոց պատմության դասագրքերի ներկայացնում են հիմնական կառուցված են հայ ժողովրդի դարեր շարունակ տևող պայքարի, այսպես ասած կոնցեպտով, որտեղ մենք պայքարել ենք շարունակ տարբեր օտար նվաճողների դեմ եւ այս ամբողջ կոնտեքստում հասնում ենք այն շրջանին, երբ որ արդեն 20-րդ դարի սկիզբն է Եվ այստեղ թուրքերը, որոնք արդեն մինչ այդ ներկայացված են որպես այդ նվաճողներից մեկը, որոնց դեմ մենք երկարատև պայքար ենք մղել որպես ժողովուրդ, արդեն հանդես են գալիս որպես ցեղասպանության կոնտեքստում հիմնական կողմ։ Ճիշտ է, դասագրքերը ներկայացնում են ավելի լայն ոչ ազգային թիրախ դնելով թուրքերին որպես ազգ, որը ցեղասպանություն է գործել, այլ ներկայացնելով նաև պատմական ժամանակաշրջանը եւ այն զարգացումները, որոնցում տեղի ունեցել ցեղասպանությունը, երիտ թուրքերի իշխանության գալը, պատերազմը եւ այլն, սակայն ընդհանուր առմամբ, քանի որ լայն համատեքստը այդպիսին է, կարծես ցեղասպանության ներկայացումը նաև ստացվում է ավելի շատ թուրքերին հետ կապված իրողություն, համենայն դեպս այդպես է ֆիքսվում երեխաների մոտ, քան պետական հանցագործություն եւ այս առումով կան որոշակի խնդիրներ։ Երևի կուզեի այս կետից սկսել, բայց իհարկե շատ ավելի մանր ու մեծ խնդիրներ կան, որոնք կարծում եմ պրակտիկ դասավանդող ուսուցիչը, որոնց շատ ավելի լավ տեղյակ պիտի լինի, քան ես, որը ընդամենը նայել եմ այն հետազոտությունները, որոնք կան այս թեմային առնչվող։ Տաթև, որպես պրակտիկ ուսուցիչ ներկայացնում եք թեման եւ նաեւ շփվում եք աշակերտների հետ, ինչ կոնցեպտով եք ներկայացնում հայոց ցեղասպանության թեման եւ ինչպես են աշակերտները դա ընկալում, որ տարիքում։ Բարև ձեզ, նախ ողջունում եմ ձեզ եւ ձեր նախաձեռնությունը եւ ուզում եմ թեմայի հետ կապված ասել, որ արդեն դպրոց եկող աշակերտը թուրքին համարում է իր թշնամին, առաջին հերթին դեռ նախադպրոցական տարիքի խաղից սկսված։ Եվ մինչև 8-րդ դասարանում, որտեղ առաջին անգամ թեմատիկ ձևով սկսի ուսումնասիրել ցեղասպանություն երևույթը, նախ աշակերտները տարբեր թեմաներով, գրականության կամ այլ առարկաներից, հեռուստատեսության, ֆիլմերի միջոցով որոշակի պատկերացում ունենում են ցեղասպանության վերաբերյալ եւ առավել եւս հայոց ցեղասպանության վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է պրակտիկայում դպրոցում ինչպես է դասավանդվում, միանգամից չենք սկսում 1910
2015 թվականից։ Հայոց ցեղասպանության առաջին փուլ է ներկայացվում դերևս Աբդուլհամիդյան ժամանակաշրջանում պանթուրքական, պանիսլամական ծրագրերի պետական մակարդակով իրագործումը, Համիդիե քրդական ջոկատների կազմավորումը ընդդեմ հայերի, հայ-քրդական համագործակցության խանգարումը թուրքական իշխանությունների կողմից, որոշակի, այսինքն նախապատրաստական թեմաների անդրադառնում ենք եւ երբ հերթը հասնում է արդեն հայոց ցեղասպանությանը, այստեղ մենք գործ ունենք առաջին համաշխարհային թեմատիկ առումով եմ ասում, առաջին համաշխարհային պատերազմ, Կովկասյան ճակատ եւ Կովկասյան ճակատում ռուս-թուրքական բախումների թիրախ հանդիսացող հայ ժողովուրդ, որը ինքնապաշտպանության է փորձում դիմել, որը նաև պատերազմական գործողությունների ընթացքում ենթարկվում է թուրքերի պետական քաղաքականության իրականացմանը, որը ավելի շուտ էր ծրագրվել, բայց առաջին աշխարհամարտը դիտարկվում է հարմար պահ, որպեսզի թուրքերը պետականորեն իրենց ծրագրածը իրողություն դարձնեն, օգտագործեն առաջին աշխարհամարտը։ Բայց դասագիրքը նաև վերջին տարիներին մի քիչ ավելի հմտացել են երևի դասագիր կազմողները, նախ տրվում է ենթավերնագրային ձևով ինչ է նշանակում ցեղասպանություն, նշվում է, որ այն 1948 թվականի Միավորված ազգերի կազմակերպության կոնվենցիայով դատապարտվում է եւ ինչ չափանիշներով է ինչ որ իրողություն, իրադարձություն դիտարկում որպես ցեղասպանություն, այնուհետև դա բերվում է հայոց ցեղասպանության կոնտեքստ։ Ցեղասպանության թեման դասագրքերում նկարագրություն է զուտ, թե այն քննադատական մտքի վերլուծությունների զարգացման հարթակ է երեխաների համար։ Դուսն է որպես ծնող հետաքրքիր է ձեր կարծիքն է որպես հետազոտողի։ Ընդհանրապես դասագրքերում, հատկապես հայոց պատմության դասագրքերում շատ քիչ տեղ կա քննադատական մտածողության համար, եւ ինչպես բոլոր մյուս թեմաները, այնպես էլ ցեղասպանության թեման շատ ավելի շարադրանք է իրադարձությունների, ընդ որում կոնկրետ դիրքից է շարադրանք այդ իրադարձությունների, քան բացում է տարածք երեխաներին մտածելու հնարավորություն տալու համար եւ որևէ քննադատական հմտություններ դրսեւորելու համար։ Ու նաեւ դասավանդումն է այդպիսին, որ երեխաները հիմնականում անգիր են անում հանրակրթական դպրոցում են տեքստերը, որոնք կան դասագրքում, եւ առանց վերլուծելու ու հասկանալու հաճախ սկսում են կրկնել հենց այդ տեքստը, որը կա։ Այսինքն գիրքը ինքը չի խրախուսում որոշակի քննադատական մտածողություն կամ որոշակի վերլուծություն իրադարձությունների, եւ մենք մի փոքրիկ ֆոկուս խմբային հետազոտություն ենք անում մի 2 տարի առաջ այդ հենց առարկայի հետ կապված ու կարող եմ ասել, ու նաեւ որպես ծնող այդ երկու դիրքից էլ եթե նայում եմ, կարող եմ ասել, որ սովորողների մեծ մասը այդպես էլ ընդհանրապես չի խորանում բազմակողմանի իրադարձությունը հասկանալու ու վերլուծելու ուղղությամբ եւ շատ հաճախ երեխաների մոտ ու արդեն երեխա ուտվեց ավելի բարձր դասարաններում, դեռահասների մոտ, որոնք այս թեմային առնչվում են, կա պատկերացում ոչ միայն այն մասին, որ դա թուրք ազգի ցեղասպանությունն է, հանցագործությունն է հայ ժողովրդի դեմ, այսինքն թուրքատյացությունը, որը այն գլխից էլ կա եւ շատ ավելի զարգանում է նաեւ դպրոցում, այլև չկա ընկալում, որ օրինակ Հայաստան պետություն այդ ժամանակ չկար, որ հայերը, որոնք ապրում էին Օսմանյան կայսրության թույլ եւ հետագայում արդեն հիմա էլ Օսմանյան կայսրության տարածքում ապրող հայերը, դրանք քաղաքացիներ էին այդ նույն պետության եւ պետությունը փաստորեն իր իսկ քաղաքացիների դեմ է իրագործել հանցագործություն։ Այսինքն այստեղ այդ բոլոր պատկերացումները շատ կահում են եւ երեխաների մոտ ստացվում է մի շիլաշփոթ, որտեղ էլի հայեր, թուրքեր, ռուսներ, որոնք ինչ որ իրավիճակներում կռվում են իրար դեմ, նույն, ասենք, ինքնապաշտպանական, մարտերը շատ թեր հասկացված են եւ էլի ուղղակի շատ այսպես նեղ ընկալվում է, որ այդ պահին ինչ որ խմբեր կռվում են, առանց ավելի գլոբալ հասկանալու այդ պետության կոնցեպտի, ինչ է նշանակում լինել փոքրամասնություն մեկ
այլ պետության մեջ եւ ինչպիսի զարգացումներ են հանգեցրել ցեղասպանությանը։ Եվ դասագիրքը եւ դասավանդումը ցավոք դպրոցների մեծ մասում հնարավորություն չի տալիս, որ երեխաները իրենք ինչ-որ վերլուծական աշխատանք կատարեն եւ փորձեն հասկանալ այս ամենը այն ժամանակվա համատեքստում, ավելի լայն համատեքստում։ Այսինքն մի քանի խնդիրներ կան, նաև Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան ասածը, որը շատ ընդունված է եւ բառապաշարում եւ պատմագիտության մեջ, էլի չի ընկալվում, որ Արևմտյան Հայաստան ասածը դա Օսմանյան կայսրություն պետության մասում գտնվող, ասենք, ինչ-որ տարածք էր, ու Արևելյան Հայաստանն էլ ռուսական կայսրության մեջ եղած տարածք էր։ Ու երեխաների մոտ շատ խառնաշփոթ ընկալումներ կան այս խնդրի հետ կապված, որովհետև նաև չկա ընկալում ու քչերն են հասկանում պետականության հարցը եւ հայ ժողովուրդը այդ շրջանում ինչ պետությունների մեջ էր եւ այդ դրանից բխող ինչ խնդիրներ կային։ Ու կարծում եմ հենց այդ վերլուծական ու քննադատական մասի պակասն է, որ հանգեցնում է նման ընկալումների։ Այսքանը երևի։ Ուրեմն ասեմ, որ թեման հայոց պատմության կոնտեքստում անդրադառնում ենք երկու անգամ։ Մի անգամ 8-րդ դասարանում, երբ ուղղակի տեղեկատվություն ապահովելու երեխաներին պատմական գիտելիքներ տալու խնդիր ունի առաջին ուսուցիչը, եւ 11-րդ դասարանում, որտեղ արդեն վերլուծելու քննադատական մտածողության տարբեր հմտություններ օգտագործելու հնարավորություն ենք ունենում։ Մի պահ պիտի չհամաձայնվեմ Տիկին Խառատյանի հետ, երբ ասում է դպրոցում եւ դասագրքում հնարավորություն չկա ուղղակիորեն քննադատական մտածողություն զարգացնելու 11-րդ դասարանի դասագիրքը այդ խնդիրը կարծես թե լուծում է, որովհետեւ այն ներկայացվում է թեման ուղղակիորեն 11-րդ դասարանի դասագրքում ավելի լայն է ներկայացվում, ավելի համակողմանի է ներկայացվում եւ արդեն 11-րդ դասարանցի դեռահասը խոսքս վերաբերում է ոչ միայն հումանիտար հոսքում սովորող, այլ նաև բնագիտական ընդհանուր հոսքում սովորող աշակերտների մասին, արդեն ինքը կարողանում է իր ունեցած հմտություններով վերլուծել, քննադատել։ Ցավոք վերջերս ես նկատել եմ, որ որոշակիորեն նաև մեղադրանք է լինում 19-րդ դարի վերջին 20-րդ դարի սկզբին Օսմանյան կայսրության տիրապետության տակ հլու հնազանդ ապրող ժողովրդի հայերի վերաբերյալ, այսինքն աշակերտներն անգամ փորձում են ոչ միայն քննադատել ասելով հասկանան դատողություններ անել, քննարկել, այլ նաև փորձում են իրականության մեջ դատապարտել հենց այն հայերին, ովքեր քայլեր չէին ձեռնարկում Օսմանյան կայսրության տիրապետությունից ազատվելու համար։ Միևնույն ժամանակակից այս վերջին մի քանի տարիների սերնդի մասին պիտի խոսեմ, դեռահասների 11-րդ դասարանցիները անգամ քաղաքական կուսակցությունների, հատկապես Դաշնակցություն կուսակցությանն են մեղադրում հայոց ցեղասպանության իրագործման եւ այդ ժամանակ երիտթուրքերի հետ համագործակցելու առումով։ Այնպես որ կարծում եմ քննադատական մտածողություն այնուամենայնիվ եւ վերլուծություններ տեղի են ունենում ավելի բարձր տարիքի աշակերտների հետ դասավանդելիս։ Դասագրքերում զուտ գիտական տեղեկատվություն թե այսպես նաև քարոզչական բաղադրիչ կա։ Տաթև դուք ասացիք, որ երբ երեխաները դպրոց են գալիս, արդեն նրանք որոշակի կարծրատիպեր ունեն, բայց նաև համացանցում վերջերս կարծեմ դուք եք տեսաք ադրբեջանական դպրոց էր թե մանկապարտեզ, ցածր դասարանի երեխաները այդպես հայերի ներկայացնում են որպես թշնամի, այսինքն ինչպես եք նախ այդ խնդիրը փորձում ի սկզբանե կարգավորել եւ հետո որքանով է ինչպես հարցս կրկնեմ նորից տեղեկատվությունը զերծ քարոզչականության բաղադրիչից նաեւ Լուսինեն կխնդրի այդ հարցին պատասխանել։ Լավ, շնորհակալություն։ Ուրեմն քարոզչական տեսանկյունից ուզենք թե չուզենք այդպիսին ենք, հայոց պատմությունը հայ ժողովրդի տեսանկյունից ենք դիտարկելու եւ ի վերջո մի բան էլ ասեմ, հիմա այս պահին քննադատաբար մոտենանք, մեր մոտ գլոբալիզացիան այնքան է տարածվել դասագրքերի առումով, որոշ դեպքերում նացիոնալիզմն է մեզ պակասում, ազգային գաղափարախոսությունը եւ ազգային գաղափարախոսության մեջ քարոզչություն չանել գոնե պատմության դասերին, գոնե ցույց տալ, որ այո հայերը արժանի են իրենց պատմական հայրենիքում ապրելու եւ ավելին պետականություն ստեղծելու
ինձ թվում է սխալ կլիներ, բայց նաև էլի անդրադառնամ այն խոսքին, որ մենք չենք մոռանում, որ Արևմտյան Հայաստանում ապրող հայերը դասի ժամանակ է ի նկատի ունենում, Արևմտյան Հայաստանում ապրող հայերը այո Թուրքիայի քաղաքացիներ էին, բայց խտրականության ենթարկվող Թուրքիայի քաղաքացիներ, որոնք չունեին բանակում ծառայում, բայց ունեին բանակում չծառայելու համար հարկ վճարելու պարտավորություն եւ այս կոնտեքստով էլի մենք փորձում ենք ներկայացնել հանկարծ թուրքական կայսրությունը հրահանգում է որ հայ երիտասարդները 18-ից 45 տարեկան պիտի զորակոչվեն այո մեծ էր ողջավորությունը հայ երիտասարդների գնալու բանակ նաև թուրքական բանակում ծառայելու վերջապես ազատվելու են ի վերջո դրանով հարկերից սակայն վերջում պարզվում է որ նրանք գնում են ոչ թե կռվելու այլ գնում են շինարարական ծանր աշխատանքներ կատարելու այո թեման բազմակողմանիորեն ինձ թվում է 11-րդ դասարանի դասագիրքը ավելի մանրամասն է ներկայացնում այս թեման եւ հնարավորություն է տալիս երեխաներին ուսումնասիրելու թեման բազմակողմանի Լուսինա կխնդրի դուք անդրադառնալ Իհարկե փաստերից բացի կա նաև քարոզչական էլեմենտ, որովհետև գրված է կոնկրետ դիտանկյունից, դասագիրքը եւ անգամ որոշ տեղերում կա վիրավորական էպիտետների կիրառում թուրքերի հանդեպ, որը դասագրքում անթույլատրելի է, քանի որ չի կարելի որևէ ժողովրդի այդպիսի էպիտետներով կոչել գոնե դասագրքում Ընդհանրապես գիտության մեջ չի կարելի որևէ ժողովրդի որպես այդպիսին որոշակի ոչ կոռեկտ բնորոշումներ տալ այսինքն քարոզչությունը կա դասագրքում եւ քանի որ ձեզ ընդհատելու համար գուցե սա արձագանքն է այն դասագրքերի որոնք տպագրվում են Ադրբեջանում եւ այդ մասին որպես Ես չեմ կարող ասել, թե դա չեմ կարծում, որ դա արձագանք է, որտեղ սա նորություն չի, հայ պատմագրության մեջ բավականին հաճախ կիրառվող պրակտիկա է, այնպես չի, որ դա կապ ունի ադրբեջանական դասագրքերի հետ, եւ մեր հայ ժողովրդի պատմության դասագրքերի մեծ մասը շատ ազգայնական դիտանկյունից գրված դասագրքեր են, ու սա ընդհանրապես դրա դրսևորումներից մեկն է, դրա համար պետք չի տանել զուգահեռներ, թե ինչպիսին են Ադրբեջանի դասագրքերը, ինչպիսին են Թուրքիայի դասագրքերը ու այնտեղ իհարկե շատ մեծ խնդիրներ կան, բայց ես կուզեի հիմա զերծ մնալ այդ համեմատություններից, որտեղ դա էլ մրցույթ է, թե ով է ավելի վատը, ով է ավելի մեծ թշնամու կերպար կերտում։ Ըստ իս իրականում պատմությունը պետք է նախ եւ առաջ սովորացնի մտածել, ու մտածել սովորելու համար պարտադիր չի ինչ-որ թշնամու կերպար ստեղծել։ Կարելի է շատ այլ մեթոդներով աշխատել, որպեսզի երեխաների մոտ էլ չձևավորվի կերպար մի դարավոր թշնամու, որը նաև արդեն իսկ մեր եւ ամբողջ միջավայրի դա միայն պատմության առարկան չի, միայն պատմության դասագիրքը չի, ընդհանրապես մեր հասարակության մտայնության արդյունքում մենք ունենք այդ դարավոր թշնամու կերպարը, որը նաև փոխի փոխ կարող է լինի կիրառվի եւ ադրբեջանցու եւ թուրքի հանդեպ ու երկուսին էլ կոչենք թուրք, հա, այսպես եթե Ներողություն եմ խնդրում, բայց սա թերևս այն բանի դրսևորումն է, որ խնդիրը ստեղծան հանգուցալուծում չունի, այսինքն դա շարունակական մի խնդիր է Թուրքիան չի ճանաչում ցեղասպանություն, Ադրբեջանի հետ մեր հարաբերությունները պարզ են, եւ եթե մենք դիտարկենք դիցու Գերմանիայի ներողությունը հրեաներից եւ այդտեղ ըստեյության փակված պատմություն, այսինքն չի շարունակվում գործողությունը, մեզ մոտ ըստեյության փակված չէ այդ էջը, եւ դա է պատճառը դրա մասին, այսինքն այն, որ եղել է ցեղասպանություն, այն, որ Թուրքիան շարունակում է առ այսօր չճանաչել այդ ցեղասպանությունը Այն, որ բազմաթիվ զոհված հայերի ժառանգները եւ ընդհանրապես հայ ժողովուրդը մինչ օրս սպասում է այդ ճանաչմանը եւ կարիք ունի այդ ճանաչման, ու դա կարեւոր է մեր համար, որ մենք էլ նաեւ փոխվենք եւ պատմությունը այլ կերպ անցնենք, սա մի հարց է եւ սա կարծում եմ բոլորի կողմից ընդունվող հարց է։ Բայց ուրիշ բան է, թե ինչպիսին ենք մենք ուզում տեսնել մեր սերունդը եւ չեմ կարծում, որ
այսպես զոհի կերպար դաստիարակելը լավագույն ձևն է ապագայում ավելի ուժեղ պետություն ունենալու եւ նաեւ լավագույն ձևը չի թշնամու մշտական թշնամու կերպար սիրի ստեղծման միջոցով նպաստել ցեղասպանության ճանաչմանը, հա, եթե ես այսպես ձևակերպեմ։ Այսինքն հաստատ պետք է ավելի խորը վերլուծել այդ դասագրքերը, մոտեցում փոխել, այնպես որ չտուժի եւ պատմության իմացությունը, բայց նաեւ երեխաները եւ հետագա սերունդները կարողանան ոչ թե ռոպագանդիստական բառերով խոսել թուրքերի մասին կամ ադրբեջանցիների մասին, այլ շատ ավելի լավ տեղեկացված ու պատրաստված այս հարցը կարողանան առաջ տանել, հա, եթե այսպես ձևակերպեմ։ Լավ, ես հաջորդ հարցս կշարունակեմ հենց այս կոնտեքստում, ամեն դեպքում տաթե որքանով է դպրոցականների մոտ այդ զոհի կերպարը աշխատում, այսինքն ժամանակակից 11-րդ դասարանցին դիցում իրեն համարում է զոհ, ցեղասպանության զոհ։ Ես կարծում եմ, որ մենք հիմա ունենք այնպիսի սերունդ դպրոցում, որը ոչ թե զոհ է, այլ պահանջատեր։ Փոխվել է այլևս դասագրքի, դասավանդման, դրանպես ցեղասպանության վերաբերմունքը նաև ուսուցիչների, նաև մեծ սերնդի մոտ, առավել եւս աշակերտները, ապագա Հայաստանի Հանրապետության պետականության կերտողները իրենց համարում են Հայաստանի Հանրապետության քաղաքացին եւ հայոց պահանջատիրության հենց ներկայացնողը, ու թեման ոչ միայն մենք ուսումնասիրում ենք հենց Եղեռն դասի մեջ, այլ նաև հետագայում հայկական սփյուռքը որպես հայոց պահանջատիրության ներկայացնող, ներկայիս Հայաստանի Հանրապետության դասերի թեմաներում եւս դիվանագիտական թեմաներում կոնկրետ շեշտվում է, որ խնդիրներից առաջնայինը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումն է եւ այստեղ եւս քննարկում են երեխաները թե ինչ պիտի անի պետություն, ինչ պիտի անեն իրենք, որպեսզի այլևս հայոց ցեղասպանությունը ուղղակի լինի ճանաչված իրողություն եւ Թուրքիան ստիպված լինի, այլևս անելիք չունենա, երկընտրանք չունենա, բայց նաեւ աշակերտների մոտ Թուրքիա պետության հանդեպ որոշակի դրական վերաբերմունք է դրսևորվում են պարագայում, երբ որ տեսնում են, որ այնուամենայնիվ ինչքան էլ դիվանագիտական կապեր չկան Թուրքիայի հետ, տնտեսական կապերը առերևույթ թաքցնել հնարավոր չէ, ուղղակի կան իրենք իրողություն են։ Այնպես որ ներկա աշակերտների այս մտածողությունը զոհի կերպար չի ձևավորում, պահանջատիրոջ իր ձեռքում հնարավորություններ ունեցող սերունդ ենք դաստիարակում, կարծում եմ։ Լուսինե, դուք անդրադարձաք դասագրքերին, որոշակի պիտակավորում նկատեցիք եւ այլն, ինչ եք կարծում, եթե դասագրքերը հայոց պատմության լինեն բացարձակ, այսպես գիտական հենքի վրա, այն դեպքում, երբ ըստեյության այն ակնկալիքները, որոնք ունենք հարևաններից, այլեն եւ նրանց մոտ ըստեյության դասագրքերը այն ուղերձներով են, որոնք դուք նկատեցիք մեր դասագրքերի առումով, միակողմանիորեն դա արդյոք չի հանգեցնի հետագայում ըստեյության խնդիրների, այսինքն մենք ունենանք մի սերունդ, որը այսպես ավելի մեղմ է տրամադրված հակառակորդ ասեմ կամ հարևանների հանդեպ, նրանց հանդեպում մենք պահանջատեր ենք, իսկ մյուս կողմը ըստեյության ավելի ագրեսիվ վերաբերմունք ունի մեր հանդեպ եւ ըստեյության խախտվում է հավասարակշռությունը։ Ես հարցը չէի ձևակերպի մեղմության կամ ոչ մեղմության տեսանկյունից եւ մի քիչ մինչեւ դրան անդրադառնալը մի ուրիշ տեղ էլ տանեմ։ Այստեղ ոչ միայն պատմությունն է, այլ նաև գրականությունը, որը հայ գրականությունը շատ ավելի, ասենք, էմոցիոնալ առումով ձևավորում է ինչ-որ վերաբերմունք այս խնդրին, քան նույն հայոց պատմությունը, որովհետև այն հեղինակներին, որոնց ծանոթանում են գրականության ժամերին, այդ հեղինակների մի զգալի մասը բավականին մեծ ստեղծագործություններ ունի այս թեմայով եւ կարծում եմ էմոցիոնալ առումով շատ ավելի ուժեղ ու ազդեցիկ է, քան պատմության դասագիրքը։ Ու այս առումով կարելի է դիտարկել այս երկու առարկաները։ Հիմա ինչ վերաբերում է մեղմ վերաբերմունքին կամ կոշտ վերաբերմունքին,
Արդյոք հարցը ավելի գլոբալ է, ինչ խնդիր ենք մենք մեր առջև դնում որպես պետություն, այսինքն այս խնդիրները պետք է նախ ձևակերպեն այս կոնտեքստում եւ նոր դրանից ելնելով այդ խնդիրներին հասնելու համար ինչ պետք է անեն այս առարկաները։ Հիմա քանի դեռ նաև այդ խնդիրները կարծես թե ձևակերպված չեն, շատ նաև դժվար է ասելը, որքանով են այդ դասագրքերը լուծում այդ խնդիրները, բայց եթե նայենք ամենասկզբից, երբ որ հայրենագիտություն առարկան է դեռ եւ հետո նոր ասենք սկսվում է պատմությունը, դեռ հայրենագիտությունից սկսած մեր դասագրքերը խոսում են հայկական լեռնաշխարհի մասին եւ հայկական լեռնաշխարհի այն տարածքների մասին, որոնք գտնվում են այլ պետությունների կազմում այսօր, այդ թվում էր հարևան Իրանի, Թուրքիայի, Ադրբեջանի եւ այլն։ Եվ հենց ամենասկզբից մոտեցումն այն է, որ մենք պահանջատեր ենք այդ բոլոր հողերի նկատմամբ, եթե այսպես ձևակերպեմ։ Հիմա սա արդեն խնդրահարույց է, որովհետև սա ոչ թե կոշտ դիրքորոշման մասին է խոսում, այլ ստեղծում է մի միֆական պետության պատկերացում, որին հասնելու համար պետք է բազում սերունդներ շարունակաբար պայքարեն։ Միևնույն ժամանակ Ուզում եմ խնդրում ընդհատելու համար, բայց այդ նույն միտումը կա աշխարհի բոլոր պետություններում, հենց Թուրքիայի չէի ասի, եկեք աշխարհի բոլոր պետությունները դնենք մի կողմ, հա, այդ խնդիրը ներկայացնելու ձևից է կախված։ Ես կարող եմ գրել, որ ես գտնում եմ, որ ասենք այս ամբողջ աշխարհը ստեղից ստեղ Հայաստանն է ու դրա հանդեպ ունեմ որոշակի պահանջ, ու դա ոչ մի, այսինքն ու դրան զուգահեռ ասենք կրթությունը չի զարգացնում քաղաքացուն որպես այդպեսին, որը այսօրվա եղած փոքր Հայաստանի տարածքում կարող է ինչ-որ բաներ ստեղծել ու որպես քաղաքացի կայանալ։ Այսինքն մենք մոռանում ենք այսօրվա քաղաքացու ձևավորելու խնդրի մասին, բավարար չենք աշխատում այդ ուղղությամբ, փոխարենը շարունակում ենք միֆական պատկերացումները տալ այն Հայաստանի մասին, որը ժամանակին եղել է եւ որը մենք հավակնում ենք, որ պետքա մի երազում ենք ծովից ծով Հայաստան, այո։ Օրինակ եմ ասում, այսինքն ամեն դեպքում մենք այդտեղ հաստատ աշխատելու բավականին լուրջ խնդիր ունենք եւ նաեւ այդ շատ վիճելի է, թե արդյոք աշխարհի բոլոր պատմության դասագրքերը նույն կերպ են վարվում եւ պատմության դասավանդումը նույն կերպ է։ Սա շատ վիճելի հարց է եւ հետո խոսքը երազանքների մասին, այսինքն յուրաքանչյուր պետություն ունի տարածքների այդ երազանքներ այն տարածքների մասին, որոնք յուրաքանչյուր պետություն չի շատ տարբեր է, եկեք դա շատ վիճելի է, ասում եմ, որտեղ այսօր աշխարհում պատմությունը պարտադիր չի այդ դիրքից եւ այդպես դասավանդվի։ Այսքանը երևի, որտեղ ու դա նաև քանի որ չկա հետազոտություն, չենք կարող ասել, որ յուրաքանչյուր պետություն հենց այդ հարցն է դնում։ Ոչ յուրաքանչյուր, կան պետություններ, այդպես ասենք, կան ժողովուրդներ, որոնք չունեն պետություն եւ ունեն քարտեզներ, օրինակ քրդերը ունեն Քրդստանի քարտեզ, որը գոյություն չունեցող պետությունն է։ Հիմա այստեղ խնդիրը հետեւյալն է, մենք որպես շատ երկար ժամանակ պետականություն չունեցած ժողովուրդ ունեցել ենք մեր երազանքը պետականության մասին եւ ունեցել ենք մեր քարտեզը այն տարածքի, որտեղ մենք կունենանք այդ պետականությունը։ Հիմա մենք այսօր արդեն ունենք պետականություն եւ ժամանակն է, որ փոխվի մեր պատկերացումը այդ նույն պետականության եւ հետագայի մասին։ Բայց մենք շարունակում ենք այն մինչև պետականությունը ունեցած պատկերացումներով կառուցել մեր պատմությունը եւ եւ կառուցել մեր ապագան, հա, այստեղ խնդիրը շատ ավելի գլոբալ վերանայման մասին է, մեր մոտեցումների։ Շատ լավ, տասև այսպիսի հարց ձեզ, ինչ ուղերձ ունի այդ թեման, ցեղասպանության դասավանդում այդ նյութը աշակերտներին հասնելու, դա էլ եմ ասում, տեղեկատվական նյութ է, թե պետությունը հստակ այսպես ուղերձ ունի դասագրքերի ուսուցչի միջոցով հասնելու աշակերտին ավելի գլոբալ, ավելի երկար ժամանակ աշխատող։
Ես կարծում եմ, որ ինքը ուղղակի փաստական տվյալներ չի պարունակում, որովհետև ավելին, եթե 8-րդ դասարանի դասագրիչը նայենք, հայոց ցեղասպանության վերաբերյալ կոնկրետ անգամ փաստեր չկան, բացի 1,5 միլիոն զոհերը եւ 20 միլիարդ ֆրանկի նյութական կորուստը, բայց ինքը այո ունի ուղերձ, ունի ասելիք, որ մեր պատմական հայրենիքում մենք հայրենազրկվեցինք, մենք ձևավորեցինք ցեղասպանությունից հետո սփյուռք։ Ինչու մենք ունենք հիմա բազմամիլիոնանոց սփյուռք, որովհետև հայրենազրկվել ենք եւ հայրենազրկվել ենք այն վայրից, որը ավելի շատ է եղել բուն հայրենիքը, բուն Հայաստան, քան հիմա Հայաստանի մենք հյուսիսարևելյան շրջանում ենք պետականությունը ձևավորել, կենտրոնը բուն Հայաստանը մենք թողել ենք Թուրքիային։ Այո, այդ պահանջատիրությունը դաստիարակում ենք։ Թեկուզ քարոզչության միջոցով, չգիտեմ, ես չեմ կարող հիմա ասել, որ ոչ, ես քարոզչություն չեմ անում։ Այո, ազգայնամոլության չէ, բայց ազգայնական ինչ-որ գաղափարների քարոզչություն միգուցե ես էլ եմ անում եւ աշակերտների մոտ գնահատում եմ նաեւ այդ հայրենասիրության պորտկումները։ Ոչ թվանշանային գնահատման, բայց ինչ որ բան, այո, որպես հայ ես միգուցե մեղադրվեմ հիմա որպես ուսուցիչ, բայց որպես հայ կարծում եմ, որ մի քիչ էմոցիոնալ կրթություն ենք ապահովում պատմության դասերին նման թեմաներ ուսումնասիրելիս։ Դասագրիչների թեման անդրադարձանք, տեսեք խորհրդային շրջանում դասագրիչներում կարծես այս թեմային ցեղասպանության անգամ թեթև անդրադարձեր քաղաքական դիտանկյունի ձևերն, սակայն այդուհանդերձ յուրաքանչյուր ապրիլի 24-ին տեսնում ենք 100,000-ավոր մարդկանց հոսքը, տարեց մարդկանց հոսքը Ծիծեռնակաբերդի հուշարձան։ Այդ դեպքում ի՞նչն է մարդկանց շարժում, ի՞նչն է մարդկանց տանում ապրիլի 24-ին Ծիծեռնակաբերդի հուշարձան եւ ինչու է տարի յուրաքանչյուրիս մեջ այդ հիշողությունը, անգամ եթե չունենք մենախնիներ Արևմտյան Հայաստանում, այդ հիշողությունը ավելի այսպես սենտիմենտալ դառնում, ամրանում, եթե ունեք այդ հարցի պատասխանելու Սինա։ Դե սովետական շրջանում, հատկապես վաղ շրջանում մինչև հուշարձանի կանգնեցումը եւ այլն, ցեղասպանության հիշողությունը հիմնականում ընտանեկան հիշողություններ, որովհետեւ մարդիկ կոնկրետ ունեին կամ իրենք էին վերապրել ցեղասպանությունը կամ իրենց ընտանիքներ որևէ կերպ փրկվել հա ցեղասպանությունից եւ դա շատ ակտիվ մարդկանց ընտանեկան կյանքում մաս էր զբաղեցնում, այնպես չէր որ ռոպագանդա էր, որտեղ պետությունը դրա գաղթը հիշենք պետությունը դրա մասին առհասարակ չէր խոսում, արգելված թեմա է, բավականին երկար ժամանակ սովետական միությունում չէր կարելի խոսել այս թեմայով եւ հատկապես չէր կարելի թուրքերի հանդեպ կամ Թուրքիայի հանդեպ որևէ վատ բան ասել, դա արգելված էր, ինչը նպաստում էր, որ ընտանիքներում շատ ավելի վառ հիշեին ու շատ ավելի հիշեին հենց կոնկրետ իրենց ընտանիքի պատմությունը։ Մինչև 60-ականները, երբ արդեն եղավ հուշարձանը ու սկսվեց նաև սովետական միությունը կարծես թե թույլ տվեց ինչ-որ կերպ հիշելու հա այս օրը, որ էլի պայքարի եւ նաև փոփոխությունների արդյունք էր եւ հետագայում արդեն երբ որ սկսեցին քայլել դեպի Ծիծեռնակաբերդ, երբ որ սա ավելի 67 թվականին, դարձավ նաև հանրային տարածքում հա թեմա, բացի ավելի նեղ շրջանակներից, մարդիկ ավելի շատ սկսեցին այս մասին խոսել։ Անկախությունից հետո իհարկե ինքը շատ ավելի ուժեղ թեմա դարձավ, հատկապես քանի որ անկախացությունն էլ եղավ ազգայնական ալիքի վրա եւ Ղարաբաղյան կոնֆլիկտի ալիքի վրա եւ այստեղ նաեւ այդ ամբողջ թուրքերի ու նաեւ ադրբեջանցիների նույնացնելու խնդիրը թուրքերի հետ այս ամբողջը նպաստեց որ այդ ալիքի վրա ձևավորված անկախությունը շատ ավելի վառ պահեր նաեւ ցեղասպանության հիշողությունը Այնպես որ սա շատ բազմաշերտ հիշողություն է ու այդպես մի բան չէ, որը նպաստում է այդ քայլերթին դեպի Ծիծեռնակաբերդ։ Իհարկե այստեղ նաև կա պետության ջանքը, որը վառեպանում այդ հիշողությունը, կա համահայկական այսպես ջանքերը Սփյուռքում, Հայաստանում, բայց նաև ի վերջո գրեթե յուրաքանչյուր ընտանիք նաև Հայաստանում որևէ առնչություն ունի իրողության հետ
ու այս ամբողջը միասին կազմում է այն պատկերը, որը մենք տեսնում ենք եւ մարդկանց հիշելու նաեւ տարբեր ձևերը։ Բայց օրինակ անցյալ տարի կամ 2018-ին էր շատ հետաքրքիր, հա, այդ երթը, որը տեղի ունեցավ Սերժ Սարգսյանի դաշնականի հաջորդ օրը եւ կարծես թե միանգամայն այլ փոխված արդեն այդ մենք փախվեցինք այդ անգամ, տեսանք, որ մարդիկ շատ ավելի ուրախ էսպես գնում էին Ծիծեռնակաբերդ, որովհետև մի տեսակ իրենց հաղթանակած էին զգում ինչ-որ կոնտեքստում։ Ու դա կարծում եմ հետաքրքիր փոփոխություն է, ու դա դարձավ մի տեսակ նաև ինչ-որ շատ ավելի ուրիշ կոնտեքստում, հա, ներկայացրեց այս հարցը, ու եթե այդ տարվա նաև տեսնենք, թե ինչեր էին գրում մարդիկ, շատ ավելի գրում էին այդ պահանջատիրության մասին, պահանջատիրության այն առումով, որ ճանաչելու խնդիրն էին դնում, ու այս առումով շատ ավելի հետաքրքիր բաներ էինք տեսնում, չնայած այս վերջի շրջանում բավականին ջանքեր գործադրվել են այդ ուղղությամբ, հա, ու հետաքրքիր է հետևել ու տեսնել, թե հետո ինչ կլինի։ Այս տարին էլ է շատ հետաքրքիր, որտեղ մարդիկ փաստորեն Ծիծեռնակաբերդ գնալու հնարավորություն չունեն, բայց միևնույն է գտնում են ձևեր հիշելու ու ցույց տալու, հիշում են։ Այսինքն սա մի բան է, որը կարծում եմ շատ կենթանի է եւ ինքը ոչ միայն ռոպագանդայի արդյունք է, այլ նաեւ մարդկանց փորձառության եւ ընտանեկան հիշողության։ Այստեղ տենց միանշանակ չի, հա, թե որ մասն է ռոպագանդան եւ որ մասն է այն հիշողությունը, որ մարդիկ ունեն։ Շատ լավ, եւ ամփոփելով մեր զրույցը հենց այն թեմայի, որով սկսեցինք, Դաթև երբ դուք ներկայացնում եք ձեր աշակերտներին ցեղասպանության խնդիրը, այդ ուղերձները, որոնց մասին դուք նկատեցիք, երբ աշակերտը ձեզ հարցնում է, եթե Թուրքիան երբևէ ճանաչի ցեղասպանությունը, ինչ է լինելու դրանից հետո, որն է մեր պետության քայլը, ինչ ենք անելու մենք, ինչ պատասխան ունեք դուք։ Այդ ոչ ոք չունի այդ պատասխանը։ Ուրեմն որպես այդպեսին ուղղակի ասեմ այն հարցերը, որոնց պատասխանները ես չեմ կարողանում տալ, ասում եմ պատմությունը եթեներ չի ընդունում, էսա հումորով եմ ասել։ Բայց ընդհանուր առմամբ ես կարծում եմ, որ ցեղասպանության ճանաչման վերաբերյալ հարցերի ժամանակ ավելի ուշադրությունը դարձնում եմ կոնկրետ ես, որ դա արժանին հատուցելու եւ ամբողջական հայրենիքի վերականգնման համազգային նպատակի իրագործում է դառնում ու ի վերջո նաև ուզում եմ մի փոքրիկ ավելացում անեմ, որ ցեղասպանության ու փոխհատուցման, ճանաչելիության հարցը քննարկվում է նաև հասարակագիտության թեմաներում 8-րդ դասարանի աշակերտներ այս թեմաները անցնելիս զուգահեռ հասարակագիտությունից անցնում են նաև արդարություն, ազատություն թեման ու բավականին հետաքրքիր քննարկումներ հենց այդ թեմաներում հասարակագիտության դասերին են աշակերտները անում ու տեղ ավելի շատ է երևում երեխաների պահանջատեր լինել, այո ազգային արժեքների, նպատակների, ազգային ու ամբողջական հայրենիք ունենալու ուղերձը տրվում է եւ կարծում եմ ճիշտ է որ տրվում է։ Միգուցե եւ Շնորհակալություն Դաթև, լուսնի եթե ավելացնելու չունեք, մենք արդեն ամփոփենք մեր այսօրվա քննարկումը, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնի այսօրվա թեման, որը քննարկում ենք, ինչպես է ցեղասպանություն թեման ներկայացված դասագրքերում եւ մեր բանախոսներն են մշակութային մարդաբան, հետազոտող կրթական, քաղաքացիական նախաձեռնություն հասարակական կազմակերպության անդամ Լուսինե Խառատյանը եւ Արտաշես Շահինյանի անվան Ֆիզմա դպրոցի հայոց պատմության ուսուցիչ Դաթև Սարդարյանը եւս մեկ անգամ շնորհակալություն հետաքրքիր եւ կարծում եմ շատ օգտակար քննարկման համար հաջողություն բոլորիդ։ Շնորհակալություն, ստեսին ձեզ։ Շնորհակալություն ձեզ։